Karapetyan'a inna jam linelu e yeterum. Ughih yeterum inna jam. Sa rekorde, yete tghen togan 2 jam kangnen. Inna jam. Ughih yeterum. Es kangnoghem. Patayela. Es kangnoghem. Patayela. Հայր ջան, ես Տիգրան Կարապետյանի challenge-ը ընդունում եմ, որը արել եմ երևի մի 20-30 տարի առաջ, ու համել իմ ալիքի համար էլ ռեկորդ կլինի, 9 ժամ ու ավելի ստրիմ անելը, ժամը 3-ին է լինելու շաբաթ օրը, ամեն ինչով կզբաղվենք երևի, թե խաղեր, թե վիդեոներ նայել, թե իրար հետ խաղալ, ընդեղ GTA 5 երպես skill tester, իրար հետ խաղանք Rocket League, Agario, չգիտեմ ընդեղ ինչ ասես մի խոսքով, Իրիկվա կողմել, իննի կողմերը կսկսենք մի հատ horror խաղալ, Իրիկվա կողմել horror կլինի, մինչև գիշերը ժամը 12-ը տևելու է, ցերեկը 3-ից մինչև 12-ը, 9 ժամ, ուղիղ եթերում, կարող անդեղ մի քիչ ավել տևի, չեմ կարա ասեմ, Երևան ընթացքում. Մի խոսքով շաբաթ օրը 15:00 բոլորից սպասում եմ, ժողովուրդ ջան, մեծ երկար ստրիմ կանենք, համ Կարապետյանի ռեկորդը կանցնենք, համ էլ իմ ալիքում ինչքան հիշում եմ ամենաերկարը 7 ժամ է եղել, տոլի 7.5 ժամ, ու հենց հիմա ձեր էկրանին կհայտնվի այն ստրիմը, որը շաբաթ օրը լինելու է, սխմեք այդ ստրիմի վրա, հենց հիմա էկրանի մեջտեղը մեծ հիմա դուք տեսնում եք, սխմեք ու մտեք զանգակին սխմեք, որ բաց չթողեք, մինչ նոր հանդիպում.